Սինդրիկ, Ավելուկ, Սունկ տարվայի շրջանում անտարի այս բարիքներով են շատերը հոգում ընտանիքի հոգսերը։ Շատ ալավերցիների համար սա թեև չնչին եկամուտ է, սակայն թույլ է տալիս հոգալորվա հացի խնդիրը։ Վարդանուշ Պողոսյանն առաջին անգամ է Սինդրիկ հավաքելու գնացել։ Մի քանի տասնյակ կապ Սինդրիկի համար լորուտի անտառներում է եղել ընկերուհիների հետ։ Դժվարությամբ, սակայն, հաջողվել է գործը գլուխ բերել, մնում է կարողանա նաև վաճառել։ Սա էլ հեշտ գործ չէ, մանավանդ որ նոր է այս գործում։ Մարդ կա թանգած, մարդ կա իջանած, մի քանի ժան ենք ասում, էլ են ուզում էժան, բայց 120-ով են հենց ախում, թրստանում են։ Տիկին Վարդանուշը հիասթափվողներից չէ, համոզված է, որ մինչև օրվա վերջ կվաճառի, միայն թե նեղ սրտում է, որ մշտական աշխատանք չունի ու ստիպված է այսպես գումար վաստակել։ Դե ծուր առաջ օրնավոր դերեր են, դե չի ծախվում, արդ մինչեն էժան ենք ուզում, մենքեր ենք հարմարվում, մենք էժան էլ ենք տալի, օրնակ աշխատանք ունենայինք, ծանր չապվենք։ Ալավերդու շուկայում կանաչեղեն վաճառողները մրցակցում են տարբեր գնի ու որակի Սինդրիկ, Սունկ ու տեսակ-տեսակ կանաչեղեն։ Գնորդների պակաս էլ չկա, մինչև օրվա վերջ ամեն ինչ սպառվում է։ Վաճառողների խոսքով այս տարի ավելի շատ խնդիր է բնության բարիքների պակասն անտառում, եղանակային պայմանները բարենպաստ չեն, ասում է Սեդա Աբգարյանը։ Այս տարի առևտուրը լավ է, բայց չկա անտառում։ Սինդրիկն էլ դե բերում են, բայց այսօր չկա, էլ չկա, վերջացել է։ Դա ինչի՞ անձրևներն ապակաս։ Անձրևներն էլ ապակաս, Սինդրիկի սեզոնն էլ է վերջանում։ Տիկին Սեդան հիմնականում Սունկ է վաճառում։ Աշխատանք չկա, ի՞նչ անի, մի բան պետք է անել, որ երեխա պահեն։ Այս տարի Սունկի 1 կիլոգրամը 1000 դրամով է վաճառում, սակայն դա վերջնական գին չէ։ Շատ հաճախորդներ ունի, որոնք մեղմ ասած չեն գնահատում աշխատանքի դժվարությունը և սակարկում են։ Դե ժանացնում էլ ենք, խո ասած գնով չենք ծախում։ Չի պատկերացնում էլի, որ ինչ չարչարանքով են գնում, հայթայթում է Սինդրիկը, Սունկը։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։